Սիրելի բարեպաշտ քրիստոնյաներ, այս 2020 թվականի ընթացքում մենք հասկացանք, թե որքան մոտ է մեզ մահը։ Ունեցանք հախուռն զգացումներ, թե համաճարակը և թե մեզ պարտադրված այս ռազմական գործողությունները մեզ ստիպեցին մի պահ կանգ առնել, վերանայել մեր կյանքը, մտածել, թե մենք որքան ենք ուշադրություն դարձնում մեր հոգուն և հոգևոր կյանքին։ Տարեմուտին, սիրելիներ, կցանկանամ, որ յուրաքանչյուրս ավելի մեծ ուշադրություն դարձնենք մեր հոգևոր կյանքին, մտածենք մեր հոգու փրկության մասին, կարողանանք աղոթքով և պահեցողությամբ ճանապարհել այս տարին, որը որ անկախատեսելի փորձություններով լի տարի էր։ Սիրելի հայրենակիցներ, կցանկանամ, որ այս գալիք 2021 թվականին մեր Տեր Իսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնով թույլ տանք, որ մանուկ Հիսուս ծնվի մեր սրտերում, կարողանանք ապրել այնպես, որ յուրաքանչյուրս վկայենք Քրիստոսին, ոչ միայն խոսքով վկայենք Քրիստոսին, այլ նաև գործով, ապրենք որպես քրիստոնյա, սիրենք մեկս մյուսին և հեռու լինենք բաժանումներից, ատելություններից և դրանցից բխող յուրաքանչյուր գործողություններից։